աղոտք արդարության համար։ Տեր իմ Աստված, քեզ վրա դրեցի հույսն իմ, փրկիր ինձ և իմ բոլոր հալածիչներից ազատիր ինձ։ Չլինի թե արյուծի նման հոշոտեն ինձ, և չգտնվի մեկը, որ փրկի ինձ և պահպանի։ Տեր իմ Աստված, եթե արել եմ այս բանը, եթե իմ ձեռքով անօրենություն եմ գործել, եթե երբևէ իմ չարակամներին չարությամբ եմ հատուցել, թող ես էլ իսպար կորչեմ թշնամիներիս ձեռքով, թող ուրեմն թշնամին հալածի ինձ, թող վրա հասնի և խորտակի կյանքն իմ կոխոտելով ինձ, իսկ փառքս հողին թող հավասարեցնի։ Ելիր Տեր, բարկությամբ քո և բարձրացիր իսպար վերացնելու իմ թշնամիներին։ Արտնացիր Տեր իմ Աստված, հանուն քո սահմանած կարգի, ժողովուրդների բազմությունները շուրջդ կհավաքվեն, իսկ դու Տեր, բազմիր բարձունքներում, Տերն է դատում իր ժողովրդին, դատիր ինձ Տեր, իմ մեջ եղած արդարության և անմեղության համեմատ, մեղավորների վրա չարիք կգա, իսկ արդարին հաջողություն կտաս, սրտերի ու երիկամների քննիչ արդար Աստված։ Հիրավի օգնողն Աստված է, որ փրկում է նրանց, ովքեր շիտակ են սրտով, արդար, հզոր և համբերատար դատավոր է Աստված, որն իր զայրույթը չի թափում հանապաս, սակայն եթե չդառնաք դեպի նա, սուրն իր սրած է և աղեղն իր լարած, նա պատրաստել է մահվան գործիքները, իսկ նետերն իր հրանյութով է սարքել, ահավասիկ, ով որ անօրենություն երկնեց, չարի կղացավ և անօրենություն ծնեց, նա փոս փորեց, խորացրեց, հենց ինքն էլ ընկավ այն փոսը, որ նա պատրաստեց, նրա գլխին կթափվեն իր չարագործությունները, նրա գագաթին կիջնեն իր անօրենությունները, գոհություն կմատուցեմ տիրոջն իր արդարության համար, սաղմոս կերքեմ բարձյալ տիրոջ համար։